Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու տանիքն ու ցանկապատերը վերանորոգվում են եկեղեցու խաչքավորի հովանավորությամբ։ Գուգարաստեմի առաջնորդն այսօր հայցելել է և ծանոթացել կատարվող աշխատանքներին։ Մանդրամասները Վաչե Մատինյանից։ Սև եկեղեցի Ղարաքիլիսա, հենց այսպես անվանվեց նախկին Վանաձորի պատիվ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու, եկեղեցի, որի շուրջը կառուցվեց Կիրովականը, վայր, որը հանդիսանում է քաղաքի այցեքարտերից մեկը։ 1831 թվականին մեծահամբավ հայրապետ Փիրումյան Յուզբաշ Թայիրովի կողմից հիմնադրվել է եկեղեցին, որի պատերից մեկի արձանագրության մեջ Յուզբաշը գրել է. «Ես կառուցեցի այս եկեղեցին Սուրբ Մարիամ Աստվածածինը, որ քարքարի վրա էր մնացել»։ Ունենալով դարերի պատմություն, դիմակայելով ավերիչ երկրաշարժներին, եկեղեցին մինչև օրս իր գեղեցկությամբ զարդարում է Լոռվա մայրաքաղաքը, Վանաձորը։ Տարիների ընթացքում եկեղեցին ունեցել և ունի բարերարներ, արձանագրություններ կան, որտեղ գրված են բարերարների անունները։ Ժամանակին եկեղեցու երեսապատման աշխատանքներում մեզ ներդրում է ունեցել Վանաձորցի Բորիկ Մխիթարյանը, իսկ վերջերս ամենամեծ ներդրումն ունեցել է Աստվածածին եկեղեցու խաչքավոր գործարար Արմեն Մխոյանը։ Վերջինիս հովանավորությամբ էլ այսօր իրականացվում է եկեղեցու տանիքի վերանորոգման աշխատանքները, որոնք մեկնարկել են մոտ 15 օր առաջ։ Բացի տանիքի վերանորոգման աշխատանքներից իրականացվում է նաև ցանկապատի վերանորոգում տարածքների բարեկարգում։ Արմեն Մխոյանը նախաձեռնել է եկեղեցու տանիքի ծածկի փոփոխումը և վերականգնումը, նորով փոխարինելու խնդիրն է լուծում, որ պետք է ասենք, որ մեծ աշխատանք է և մեծ ֆինանսական միջոցներ են ներդրվում եկեղեցու պահպանության գործում։ Ես օգտվելով առիթից ուզում եմ իմ երախտագիտությունն ու շնորհակալություն հայտնել ողջ բարեբաշտ վանաձորցիների անունից Արմեն Մխոյանին, ով տարիներ շարունակ հոգում է նաև երգչախմբերի աշխատավարձերը, հոգում է նաև մեր ծիծեռնակ ճամբարի մի շարք այլ աշխատանքների ծախսը։ Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին վերջին անգամ նույնպես վերանորոգվել է Արմեն Մխոյանի կողմից, կատարվել են եկեղեցու ներքին հարդարման մանրանկարների աշխատանքներ։ Վերջին տարիներին Մխոյանի հովանավորությամբ եկեղեցու տարածքում կառուցվել են նաև Սուրբ Ստեփանոս և Սուրբ Հարություն մատուռները, ինչպես նաև նահատակների պուրակում կանգնեցվել է ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողը։ Արմեն Մխոյանը, իբրև խաչքավոր, իբրև գործարար, քաղաքում սիրված այս անձնավորությունը իր անձնական միջոցներով վերանորոգեց Սուրբ Աստվածածին եկեղեցին ամբողջությամբ։ Բազում ինքը նվիրատություններ է արել եկեղեցուն, իր շնորհիվ եկեղեցին ամբողջովին բարեկարգվել է, վերանորոգվել է, և այս պահին միաժամանակ ընթանում է մեր դարպասի աշխատանքներն ներկման, արդեն ավարտում են, մոտ 2-3 օրից կավարտվի։ Եկեղեցու տանիքի վերանորոգման աշխատանքները վերջին անգամ կատարվել են մոտ 10 տարի առաջ, ուստի անհրաժեշտություն կար այն նորով փոխարինելու։ Գուգարաստեմի առաջնորդ գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը, կարևորելով այս աստվածահաջող գործը, իր օրհնության խոսքն ուղեց բոլոր բարերարներին։ Օրհնում եմ ես մեր խաչքավորին Արմեն Մխոյանին և բոլոր նրանց, ովքեր աջակցում են մեր կյանքում տարբեր միջոցառումների իրականացմանը, այդ թվում սոցիալապես անապահով ընտանիքներին։ Եկեղեցու տանիքի և ցանկապատի վերանորոգման աշխատանքները նախատեսում են ավարտել մինչև հոկտեմբերի սկիզբը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Վանաձորը Սրտում, հեռուստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը Սրտում, Արեն Աղաբաբյան։ Garun mera khore, seren nish burun.
հրաշալի սերունդ, ինչ հրաշալի սերունդ ունենք, բոլորը բողոքում էին մեր այսօրվա սերունդից, բայց մեր սերունդը էս ինչ սերունդ է, տեսակ էս ինչ երիտասարդներ են, էս ինչ շնորհքով աղջիկներ ունենք, ինչ շնորհքով տղաներ ունենք, հենց այդ սերունդն է մեր ապագան, մենք պետք է իրանց վրա հիմնենք, հիմնվենք, ու մենք պետք է ինչ ժառանգություն ենք թողելու իրանց, ինչ ենք մենք թողելու իրանց, մենք պետք է, ուրեմն ժամանակ չունենք արդեն, մենք պետք է շատ արագ աշխատենք, շատ արագ շարժվենք, ավելի շատ աշխատենք, որ կարողանանք լավ ժառանգություն թողնենք, լավ քաղաք ժառանգենք իրենց, որ իրենք էլ կարողանան, ինչ որ մի հիմքի վրա կարողանան բարձրացնեն արդեն։ Վանաձորը ժառանգություն է, որը բոլորինս է, համախմբված գործելու համար այլևս ժամանակ չկա, պետք է շտապել, ասում է Արեն Աղաբաբյանը, եւ չի սխալվում, ժամանակը քիչ է, բայց հնարավորությունները շատ են, պետք է պարզապես ամենքս ունենանք մեր ներդրումը, ճիշտ գնահատականներ տալու համար պետք է ինքնաքննադատ լինել առաջին հերթին, հետո պետք է գործել, որից հետո միայն կարելի է հաշվել արվածն ու չարվածը, ցանկացած փոփոխություն պետք է սկսել մեր ներսից, քաղաքը հոգի ունի, ունի աչքեր և տեսնում է բոլորին, բոլորին կրում է իր մեջ իր հոգատար գրկում, իսկ նրա ձեռքերը մենք ենք, քարը քարին դնողը նորից մենք ենք, և միայն աշխատելու դեպքում կարելի է ծառայել Վանաձորին, քաղաքի բռունցքը պետք է ամուր լինի։ Մենք ինքներս մեզ հարց տանք էլի, մենք ինչ ենք անում այս քաղաքի համար, այս քաղաքի բարեկեցության, բարօրության համար, ինչ ենք անում, հետո նոր եթե մենք կարողանանք պատասխանը գտնենք դրա, նոր բերեք ակնհայտորեն քննադատ ենք մյուսներին, ասենք, սենց չի, քննադատությունը լավ բան է, երկխոսությունը լավ բան է, ի վերջո ճշմարտության դու գալիս ես դրան, բայց առողջ քննադատության դեպքում, առողջ երկխոսության դեպքում։ Արեն Աղաբաբյանը ծնվել է Կիրովականում ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի Վանաձորի կրթահամալիրում թեթև արդյունաբերության բաժնում, 2008-2010 թվականներին շարունակելով կրթությունը նույն բուհում ստացել է շինարարի մասնագիտություն ավարտելով մագիստրատուրան, սովորել է նաև Վանաձորի երկրորդ երաժշտական դպրոցում դաշնամուրի բաժնում, 1982-97 թվականներին զբաղվել է ազատ ոճի իմշամարտով, որից հետո ծառայել է Հայոց բանակում որպես Տ-72 տանկի հրամանատար, 2000-2014 թվականներին ծառայել է ազգային անվտանգության ծառայությունում, 2001-2002 թվականներին սովորել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության ծառայության ակադեմիայում, 2014 թվականից մինչև օրս զբաղվում է ձեռնարկատիրության, արտադրության, սպասարկման և առևտրի ոլորտներում ստեղծելով աշխատատեղեր բազմաթիվ վանաձորցիների համար, 2010 թվականից հանդիսանում է գյուղատնտեսության նախարարության Հայանտարբ ՊՕԱԿ-ի Գուգարքի անտարտնտեսության տնօրեն։ Արեն Աղաբաբյանը հիշում է մութ ու ցուրտ տարիները, երբ Հայաստանի ողջ բնակչության հույսը բնական պաշարներն էին, վանաձորի անտառները բարի ամենաիրական իմաստով պահեցին ոչ միայն մեր, այլև հարևան քաղաքները, այսօր Աղաբաբյանի ղեկավարած կառույցը փորձում է վերականգնել ու լավագույնս պահպանել Վանաձորի ամենակարևոր հարստություններից մեկը՝ բնաշխարը։ Մենք պարտավոր ենք նույն անտառը վերականգնենք ու ավելի բարձր տեմպերով, որ վաղը մեր սերունդներն էլ մեզնից շնորհակալ լինեն, որ մենք ինչ-որ կերպ կարողացանք, այդ չէ, որ էս որ մենք ապրեցինք այդ ընթացքում, չմրսեցինք, տակացանք և այլ և այլը, դա մեր պապերի շնորհքն էր, իրենց աշխատանքն էր, հիմա մենք էլ որպես մեր ապագա սերունդների պապեր պետք է հայրեր, պետք է այդ ամեն ինչը նույն ձևով պատվով կատարենք։ Վանաձորի հարստությունը ոչ միայն անտառներն են, այլև այն ամենը, ինչ շրջապատում է մեզ, այդ հարստության տերերն ու պատասխանատուներն էլ մենք ենք, քաղաքը մեր մեծ տունն է, որին փոփոխություններից զատ պետք են Վանաձորը սրտում կրողներ, պետք են անմնացորդ սիրահարներ, որոնց սրտի ամեն զարկը խորհրդանշում է կյանքի շարունակությունը, ու քանի դեռ կա այդ շարունակությունը, կա նաև քաղաքին անմնացորդ նվիրվելու անհրաժեշտություն ու պատասխանատվություն եկող սերունդների առջև։ Դուք ինձ ասեք 5 հատ խնդիր, որ մեր քաղաքում կա, եւս 5 հատ ես ավելացնեմ, կան շատ խնդիրները, շատ, բայց ի վերջո պետք է լուծենք, ո՞նց պետք է լուծենք, պետք է լուծենք աշխատանքով, պետք է լուծենք համախմբվելով, պետք է համախմբվենք մի ուժի շուրջ, մենք այն դեպքում, երբ որ ամեն ինչի գլուխ դնենք ազնվությունը, աշխատանքը, ազնիվ աշխատանքը, հետևողական աշխատանքը, մենք կհասնենք շատ բաների։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքը ունի, ունենալու է մեծ ապագա, փայլուն ապագա։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես,
Անդրադառնանք մարզկենտրոնում ընթացող նախընտրական քարոզարշավին, առաջին տեսանյութը հանրապետական կուսակցության մասին է։ Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը քարոզարշավի հերթական օրը հանդիպում ունեցավ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնաճյուղի դասախոսական կազմի և ուսանողության հետ։ Հանդիպումն անցավ թեժ հարց ու պատասխանի մթնոլորտում, բոլոր հարցերին Մամիկոն Ասլանյանի և նրա թիմագիծների կողմից տրվեցին սպառիչ պատասխաններ։ Հանդիպումը տևեց 1 ժամից ավելի, քննարկվեցին ներքաղաքական հարցեր, երիտասարդները հետաքրքրվեցին, թե ընտրվելու դեպքում Մամիկոն Ասլանյանը ինչ կադրային քաղաքականություն է իրականացնելու։ Հանրադարձ կատարվեց առկա խնդիրներին, լուծման ուղիներին և ներկայացվեց հանրապետական կուսակցության նախընտրական ծրագիրը։ Մամիկոն Ասլանյանը այս հարկի տակ նշեց, որ այսօր Վանաձորի նորեջը բացելուց առաջ ամենակարևոր ձեռքբերումն այն է, որ ինքը շրջապատված է գիտակ և փորձառու թիմագիծներով, սա կնպաստի, որ քաղաքում դրական փոփոխությունները կատարվեն ժամանակին և ճիշտ ուղություններով։ Լավ թիմով շրջապատվելը ապահովագրում է ինչպես Ասլանյանին, այնպես էլ Վանաձորն ու Վանաձորցուն։ Մարդը, որը որ ավելի այսօրվա ժամանակաշրջանի նման է մտածում, իրեն պիտի ապահովագրի ուղիղ կոնեց հարվածներ իր վրա ընդունելուց, որովհետև պիտի մարդը իրեն կոտևորի շրջապատի այն ձևի մարդկանցով, որոնք իրենց գործի մեջ գիտակ են, կայացած են ու նաև պատասխանատու։ Հանդիպումից Վանաձորի նորեջը կերտելու պատրաստակամությամբ զինված թիմը տպավորված հեռացավ Մամիկոն Ասլանյանը անթաքույց ոգևորությամբ խոսեց այսօրվա ազատամիտ, ներկայի հոգսերով մտահոգ ու ապագայում դրանց լուծմանը հետևողական դինելու պատրաստ երիտասարդների մասին։ Տպավորված եմ դուրս եկել, մենք կարող ենք այսօր արձանագրել, որ մենք ունենք ազատատենչ, ազատ հոգով ու ոգով անկախության սերունդ, շատ սուր հարցադրումներով, ինձ թվում է արդեն խոսք ու պատասխանի, հարց ու պատասխանի միջոցով արդեն որոշակիորեն կողմնորոշված ուսանողության հետ գործ ունեցա, շատ հաճելի հանդիպում էր։ Մամիկոն Ասլանյանի ու թիմագիծների հաջորդ կանգառը դիմաց թաղամասի նախկին կենցաղի տան բակն էր։ Այստեղ մինչև հարթակասնելը Ասլանյանը բնակիչների հետ հերթով զրուցելով է անցնում։ Ինչպես Ասլանյանի, բոլոր հանդիպումներին դիմացեցիները մեկ մարդու պես էին ներկայացել։ Ասլանյանը նախ խոսեց Վանաձորի զարգացման իրենց թիմի ծրագրի մասին, թաղամասի բնակիչները իրենց մտահոգություններով կիսվեցին։ Մամիկոն Ասլանյանը բոլորին մեկ առ մեկ լսեց, չմերժեց նաև հանդիպման նուշի ուշով հետևող երեխաների խնդրանքը, համատեղ լուսանկար, հետո որոշեց, որ ելույթը չի շարունակի խոսափողով, որպեսի շփումն ավելի անմիջական ստացվի, այդպես էլ եղավ խոսափողից այն կողմ 1 ժամ, այստեղ քաղաքացիները հյուրերի հետ քննարկեցին անելիքները։ Վանաձորում հոկտեմբերի 2-ին կայանալիք թիմ ընտրություններին ընդառաջ Ասլանյանն ու թիմագիծները ոչ միայն վերհանել են քաղաքում առկա խնդիրները, այլև մատնանշում են դրանց լուծման հնարավոր ճանապարհները, աշխատատեղերի ստեղծումից մինչև բարձրորակ աղբահանություն, ቱրիզմի և ենթակառուցվածքների զարգացում և այլն։ Վանաձորի նոր էջում քաղաքը կունենա իր հստակ դիմագիծը, վստահեցնում է Ասլանյանը։ Դիմացը իր խնդիրներով, իր ամեն հարցերով, դես դիմացում ես վերջերս շատ հանդիպումներ ունեցա, գնաթե խնդիրներն են կապված ավտոճանապարհների ու աղբահանության հետ, հիմնական խնդիրը դա էր դիմացում, կարծում եմ, որ կարողանանք համատեղ թիմային աշխատանքի շնորհիվ հարցերը կամաց-կամաց բերել լուծելիության հարցություն։ Դիմացից Վանաձորի նորեջը կերտող թիմը հուղևորվեց Վարդանանց փողոցի բակեր։ Ասլանյանն ու թիմագիծներն այստեղ ևս սպասված էին, ինչպես բոլոր հանդիպումներում, այստեղ ևս առաջին տեղում ուշադրության կենտրոնում էին թաղամասի փոքրիկները, հանուն որոնց լավ ապագայի բոլորով գնում են դեպի Վանաձորի նորեջը։ Ապե,
Այստեղ Մամիկոն Ասլանյանը բացի նախընտրական ծրագրերը ներկայացնելը խոսեց նաև թիմակիցների մասին, նշելով, որ պարզ ճակատով է գալիս հանդիպման, վստահ լինելով, որ իրենց համամասնական ցուցակի բոլոր թեկնածուները մշտապես ծառայել են վանաձորցիներին և հիմա էլ զինված են պատրաստակամությամբ։ Վանաձորցին այսօր առավել քան երբևէ պիտի լինի ուշիմ, ավելի ուշադիր և ավելի հոգատար այն մարդկանց նկատմամբ, ովքեր որ տարիներով ու տասնամյակներով, ես թիմակիցներից մասին եմ ասում, գտնվել են ժողովրդի կողքին, այդ ժողովրդի հոգով ապրել են, այդ ժողովրդի հոգսով ապրել են, կանգնած են եղել պետության, պետականաշինության, բանակի, բանակաշինության, երկրի պաշտպանության, չգիտեմ, առողջության, առողջապահության, մշակույթի եւ այլ ոլորտներում։ Այսինքն, այս մարդիկ երբևէ հասարակությունից աղճատված չեն եղել, այս մարդիկ ամեկտիր տեղում կատարել է իր պատասխանատու ու պատվաբեր գործը եւ այսօր էլ պարզ ճակատով ձեր առջև կանգնած ձեզանից հայցում է այն, ինչի համար վաղը հուսով եմ բոլորս միասին շնորհակալ ենք լինելու։ Նախընտրական քարոզարշավի հերթական օրն ավարտվեց Բաթումի փողոցի վերջնամասում, բնակիչների խոսքով Ասլանյանին նոր չեն ճանաչում, գիտեն նրա մարդտեսակի ու նվիրվածության մասին, հոկտեմբերի 2-ին էլ նույն հավատով իրենց քվեն տալու են քաղաքի խնդիրներով մտահոգ ու յուրականչուր վանաձորցու մատից փուշհանող թիմին։ Մենք կտեսնենք, որ աշխատանքներ են գնում առողջացման ու այդ խնդիրները լուծման համար, եւ այսօր ես իհարկե տհաճ եմ, իհարկե վատա, իհարկե չի կարա լավ լինի, որովհետեւ մենք բոլորս այս քաղաքը մենք ապրում, մենք ոնց կարանք, մենք մեզ խափենք, ասենք ամեն ինչ լավ է, դες չի կարա լինի, բայց այսօր բարձրաձայնելը մի խնդիր է, իսկ լուծում տալը մի այլ խնդիր։ Այսօր մենք ուզում ենք չմտնենք ուրիշների գրպանն ու դաշտը, մենք ուզում ենք մտնենք այսօր մեր քաղաքի փողոցը ու մեր քաղաքը կարողանանք որևէ ձևի սարքենք, այսօր մեր խնդիրը դա է։ Մամիկոնի շուտվանից գիտենք իրագործելությունը, լավ գիտենք, ես անձապլապ լավ ճանաչում եմ ու ուրախ եմ, որ ինքը ընտրվի մեր քաղաքը։ Ինքը եթե ընտրվի, շատ լավ է տիրի։ Մենք ցանկանում ենք, որ ինքը աստված իրա հետ լինի, որ գնանք իրա դուրը, դուրը երեսներից հետ չանի։ Մենք մեծ հույսեր ենք ապում Մամիկոն Ասլանյանի հետ, ինքը արժանի թեկնածու է ամեն ձևի, մենք ուսումնասիրել ենք իրա կյանքը և կրթությունը և մակարդակ, ինքը արժանի թեկնածու է, թող բոլորը գիտենան, որ քաղաքի արժանի թեկնածու Մամիկոն Ասլանյանն արժանի, ուրիշ ոչ մեկը, մենք իրեն ենք տեսնում, որպեսզի քաղաքը մի քիչ վերափոխվի, բարգավաճվի։ Ասլանյանի հետ իր թիմակիցները բոլորը կրթված գրագետ մարդիկ են, մենք բոլորից շնորհակալ ենք եւ Ասլանյանից, ու մենք ուզում ենք տեսնենք իրեն քաղաքապետի թեկնածու։ Հարգում ենք Խելացի անձնավորություն, գրագետ, նորմալ մարդ է։ Հիմա տեսանյութ Լուսավոր Հայաստան կուսակցությունից։ Օր 11-րդ քարոզարշավ, Վանաձորի քիմգործարանի նախկին հանրակացարան։ Անմիջական հարցուփորձով Լուսավոր Հայաստան կուսակցության ավագանու տեխնացու Քրիստ Մարուկյանը սկսում է հանդիպումը բնակիչների հետ։ Պարզվում է տարածքին քաջածանոթ է, հիշում են ընդհանուր ծանոթներին։ Բնակիչները գնալով ավելանում են, նոր ընտրակարգն է մանրամասնում, համաձայն որի անձերի փոխարեն բնակիչներն ընտրելու են կուսակցությունների։ Ներկայացնում է Լուսավոր Հայաստան կուսակցության առավելությունը։ Մենք այստեղ ենք հիմնադրվել, այստեղ էլ մնալու ենք հասանելի ցանկացած ժամանակ։ Մենք պատրաստ ենք փոփոխությունների և իշխանապողության հանրապետության երրորդ քաղաքում։ Մեր խնդրանքը, որ մեր կողքին կանգնեք, որովհետև սա Վանաձորի ծննդարան կուսակցությունն էլի, իրար կողքի կանգնենք, փոխենք իշխանությունը տեղը և սկսենք քաղաքը զարգացնել։ Բնակիչները ցավոտ խնդիրներով են կիսվում, խաղահրապարակի բացակայությունից մինչև բնակարանային հարցեր։ Մարոկյանը մատնանշում է վատ կառավարման հետևանքները, որոնց արդյունքում է, որ այսօր բնակիչները թվարկում են այդ խնդիրները, բայց եւ ընդգծում, այլ ընտրանք միշտ կա։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն առաջարկում է համագործակցել հոկտեմբերի 2-ին վստահության քվետալով թիվ 2-ին։ Եթե կանգնում ենք իրար կողքի, հոկտեմբերի 2-ին ընտրում ենք թիվ 2-ին։ Բնակիչները հուսադրված են, հույսը լույս է, լույս տեսնում են միայն Լուսավորից։ Ինձ թվում է, հա, ես թե առաջի անգամ եմ տեսնում, ինձ թվում է, հա, կփոխի,
Լուսավոր Հայաստանի մասին ըստ Էդմոն Մարուկյանի դրականորեն եմ վերաբերում։ Դե հույս էր բոլոր հետ ենք կապում, բայց ասում եմ գոնե ես մի անգամ էլ հուսախաբ չլինենք։ Այս առաջարկները ինչ նոր լսեցի, ինձ շատ դուր են գալի։ Դայբող ամեն ինչ իրականանա։ Նոր ուժեր են, հնարավոր է եւ փոխեն։ Հույս ունենք, ոնց որ ես եմ, տեսնենք էլի ինչ կլինի։ Դե ամեն ինչ փոխելու էլի, ինչ-ինչն ասեմ մնացել որ։ Տարածքի կրպակավաճառի հետ ծանոթանալով Մարուկյանը շարժվում է առաջ, հանրակացարանի հարևանությամբ գտնվող տնակներ, ուր ծանոթանում շուրջ 30 տարի բնակվող մարդկանց խնդիրներին ու դարձյալ իշխանապահության կոչանում։ Եթե կփոխենք, իմացեք հաստատ կփոխվի, եթե չէ, էլի սենց շարունակվելու։ Մարուկյանի մեքենան ուղևորվում է Քարոզաշավի հաջորդ կանգառ։ Չուխաջյան 9 շենքի բակում նարդին ընդհատվում է։ Շենքի պապիկներին անհատական ձեռք սեղմումով ողջունելով Մարուկյանը ներկայացնում է իր կենսագրականը, կառավարչական աշխատանքի փորձն ու Լուսավոր Հայաստան կուսակցության իրենց թիմին, ակտիվ ու երանդուն երիտասարդների, ովքեր միավորվել են լույսի շուրջ Վանաձորում փոփոխությունների ակնկալիքով։ Բայց այս հարցում բնակիչների աջակցությունն է հարկավոր։ Պապիկներից մեկը տեղում հայտնում է 12 հոգանոց իր ընտանիքի ընտրական վստահությունը։ 11 անց գերեմ, ես հետը 12 անց։ Պրծա։ Պրծա, պայմանավորվեց։ Շո, բայց վստահություն է, էլի։ Մինչ շենքի բնակիչները զրուցում են լուսավորների թիմի հետ, նրանց է միանում կուսակցության հիմնադիր նախագահը, ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Շատերի համար իրենց բակում պատգամավորին տեսնելը անակնկալ է, չեն թաքցնում հիացմունքն ու կիսվում տպավորություններով նրա պատգամավորական աշխատանքի վերաբերյալ։ Էդմոն Մարուկյանը խոսում է Լուսավոր Հայաստան կուսակցության նախընտրական տրամադրություններից և վստահեցնում, այս անգամ հաղթելու է լույսը։ Մենք Գյումրիում միացել ենք Գյումրի ամենաուժեղ ուժին, դա գալա կուսակցություն։ Ստեղ մենք առաջարկում ենք մեզ միանալ, որտեղ մենք գտնում ենք, որ մենք կարանք հանրապետականին հաղթենք, ու հիմա էլ ենք տես կարծեն։ Մենք միանգամ հաղթություն ենք։ Դժգոհությունները շատ են, անբարեկարգ բակերու փողոցներ, քաղաքային լուսավորություն, համայնքային բյուջեի ոչ նպատակային ծախսեր։ Լուսավոր Հայաստան կուսակցության ավականու տեխնացուները խոստանում են նոր Վանաձոր, Վանաձորցու անմիջական մասնակցությամբ։ Ռեալ հնարավորություն կա օկտեմբերի 2-ին ամեն իշխանապետություն Վանաձորի մակարդակում։ Ընդհանուր առմամբ տրամադրվածությունը Լուսավոր Հայաստան կուսակցության հանդեպ դրական է։ Շատ լավ կարծիք եմ, աստված իրանց հետ, մենք որպես քաղաքացիներ իրանց թեգունքին կանգնած ենք։ Պարոն Մարուկյանը, որ դե ազգային ժողովացույց են տալի, ինչ անեմ, համաձայն եմ ժողովրդի կողմից, հանդիմությունա ժողովրդի համարա, եթե իրակուսակցությունը լավը կլինի։ Դե որ ասի կորչի հանրապետականը, ուրեմն ես դրանց կողմ եմ։ Հույս ունենք, որ առաջարկում են, հույս ունենք, բայց դե կմնա, որ իրանց անելիկը։ Մենք հույս ունենք, բայց այդ տեսնիք, որ բարոխերով ընտրվի, տասված։ Հագեցած Քարոզաշավայի նորվա ավարտին Քրիստ Մարուկյանը ամփոփում է տպավորությունները։ Չկան պարտադրված բնակիչներ, մրցակիցները Լուսավոր Հայաստանին օգնում են անգամ վնասերով պաստառները, կատակում է։ Նույնիսկ մեր ճղած պլակատը ավելի շատ բովանդակություն է պարունակում, քան մյուսների, ասենք, չճղած պլակատները, դրա համար նրանք աշխատում են, մեզ օգնում են նաև այդ կերպ։ Տրամադրությունները դեպի Լուսավոր Հայաստանը շատ դրական են, սպասելիքներով լի, որովհետև տեսել են 4 տարի գործող պատգամավորի պատասխանատվությունը, պատասխանատու աշխատանքը։ Իհարկե հաճելի կլիներ, որ շատ մարդ դուրս գար և շատ մարդու կարելի լիներ միանգամից փոխանցել այն տեղեկությունը, այն ամեն ինչը, այն խոսքը, որի մասին մենք ուզում ենք ներկայացնենք Բաքվում։ Բայց նաև հասկանալով մեր իշխանությունների որթե գրած աշխատելավոճը, մարդկանց վախացնելու, տերրորի մթնոլորտ սարքելու այդ մոտեցումները, մենք հասկանում ենք, որ դա պայմանավորված է այդ կարգի բաներով, և մարդկանցից մենք նեղանալու որևիցե բան չունենք։ Իշխանությունները տարիներ շարունակ չեն հասկանում, որ նման ճնշումները բերում են հակազդեցության, ցանկացած ազդեցություն բերում է հակազդեցության։ Վանաձորում Քարոզարշավը շարունակում է նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, այսօր իմ գործընկերը փորձել է կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Արամ Խաչատրյանի հետ պարզել, թե ինչպես է ընթանում Քարոզարշավը, մեր այցը համընկել է նաև կուսակցության ղեկավարի այցի հետ, ով միացել էր Վանաձորի թիմակիցներին, նախընտրական Քարոզարշավին, նրանց գնահատականը տեսանյութում։ Ես կարող եմ հանրապետական կուսակցության ծրագրերից խոսել, ես այսպես ընկերաբար մի խորհուրդ կտայի և կասեի, որ ծրագիրը ներկայացնելուց առաջ կամ ասեին լինում է, չի լինում, կամ
դրա փոխարեն ծրագրի վերջում ասեն ողջ եղնեք, ասինքն կենացի մակարդակի է, իսկ կենացների ժամանակ գրեթե 95%-ը կյանքի չի կոչվում։ Արդյոք որոշակությունների հետ կազմել է կոալիցիա ընտրությունների։ Ում հետ են կազմել կոալիցիա։ Մյուս ընդդիմադիրությունների։ Դուք ում նկատի ունեք ընդդիմադիր։ Ընդդիմադիրությունների։ Գիտեք ինչ, եթե քաղաքական ուժը հայտարարում է, որ ինքը միայն հայտարարում է, որ ինքը ընդդիմություն է, դա բավարար չէ։ Եթե դուք, ինչ գիտեմ, օրինակի համար ընդդիմադիր կուսակցությունը Հայաստանում ընդհանրապես պետք է շատ կարևոր հարցի պատասխանի։ Արդյոք Սերժ Սարգսյանը ընտրված նախագահ է, թե ոչ։ Եթե ասում են այո, հետևությունները ժողովուրդը կանի, իսկ եթե ասում է այո, ընտրված նախագահ չէ և չի պահանջում Սերժ Սարգսյանի հրաժարականը, ուրեմն ինքը ընդդիմադիր կուսակցություն համարվել չի կարող։ Եվ տեսեք, օրինակ, եթե ես կոնկրետ օրինակներ բերեմ, Հայկական Վերածնունդ, Բարգավաճ Հայաստան, Համախմբումը Բարգավաճ Հայաստանի մի մասն է, ասենքն բաժանվել են, իրենց մասին կարծում եմ ժողովուրդը շատ լավ գիտի։ Իսկ ինչ վերաբերում է Լուսավոր Հայաստանին, ես կուզենայի շեշտել, որ Լուսավոր Հայաստան կուսակցության վարչության նախագահ արժե պատգամավոր Էդմոն Մարոքյանը բոլոր բյուջեներին կողմ է քվեարկել, ասինքն վստահություն է տվել կառավարությանը, իսկ կառավարությունը մինչ բյուջեն բերել ազգային ժողովի լիակումար նիստ հայտարել է անցած տարի, հայտարել է, որ թոշակները և աշխատավարձները չեն բարձանալու։ Եվ դրանից հետո պարոն Մարոքյանը գնում է կողմ է քվեարկում այդ բյուջեին։ Երկրորդ, անցած տարի հանրաքվեի ժամանակ, երբ որ արդեն Վանաձորում ակնհայտ երևում էր, որ ոչը պետք է հաղթի, Էդմոն Մարոքյանը գնաց Սերժ Սարգսյանի ձեռքը սեղմեց, իսկ ինչի համար էր պետք Սերժ Սարգսյանին, որպեսի կարողանա պապանել իր թիվ մեկ պաշտոնը, և սա շատ լավ հասկանում էր Էդմոն Մարոքյանը, շատ լավ, եթե հասարակաղակացի միգուցե քաղաքականության այդ առնչություն չունենար, բայց քաղաքական գործիչ է և Էդմոն Մարոքյանը պարտավոր էր սա հասկանալ, և գնաց ձեռքը սեղմեց։ Հիմա բյուջեի մասով մարդիկ է այսօր, որ աշխատավարձ քիչ են ստանում, չէ, հենց այդ բյուջեին և թոշակները քիչ են ստանում, հենց այդ բյուջեին կողմ է քվեարկել Էդմոն Մարոքյանը։ Եվ հաջորդը, ես վերջերս իրենք ասացին, որ մեր այդ քննարկել են դաշինք կազմեն, ուրեմն մեր հետ Լուսավոր Հայաստանը և ասացին, որ մենք պահանջներ ենք ներկայացրել, ուրեմն ես ձեզ տեղեկացնեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, Լուսավոր Հայաստան կուսակցությունը բանակցություններ չի վարել և մենք պահանջներ չենք ներկայացրել իրենց։ Եվ հաջորդը կարմիր գծերի մասով, երբ որ պարոն Մարոքյանը հայտարարեց, որ վերագրեց Լուսավոր Հայաստանին, ուրեմն վերագրեց Լուսավոր Հայաստան կուսակցությանը, ես ձեզ ասեմ, որ այդ որոշումը կայացրել է ավականին, և Էդմոն Մարոքյանը միայն իր ֆեյսբուքյան էջում է գրել դրա մասին, ինչպես ասենք շատ շատերը, բայց քննարկումը և այդ որոշումը կայացրել է ավականու անդամները, իսկ Լուսավոր Հայաստան կուսակցությունը Վանաձորի ավականու կազմում ներկայացուցիչ չունի, հետևաբար Լուսավոր Հայաստանը այդ կարմիր գծերի հետ ոչ մի կապ չունի։ Արդյոք Վանաձորի ընտրություն թիմ ընտրությունների ժամանակ կազմել է կոալիցիա։ Չէ, ոչ մեկի հետ մենք կոալիցիա չենք կազմել։ Իսկ մյուս կուսակցությունների ընդդիմ որոշումները ձեզ և ձեր կարծիքով կուսակցությունների վերաբերան ինչպես։
Բարգավաճ Հայաստան, հայկական վերածնուտ, համախմբում կուսակցություն, այդ կուսակցությունների մասին հանրությունը շատ լավ գիտի եւ կարծում եմ նորություն մենք հիմա չենք կարող իրենց մասին ասել, նույնը ինչպես ասենք հանրապետական կուսակցության մասին։ Վստահ եմ նորություն կամ այնպիսի բան, որ զարմանա ժողովուրդը, չենք կարող ասել, բոլորն էլ շատ լավ գիտեն, շատ լավ ծանոթ են իրենց գործունեությանը։ Գիտեք, ես կարծում եմ, որ հանրապետական կուսակցությունը նոր չի, որ պետք է ծրագիր ներկայացնի, որովհետև հանրապետական կուսակցությունը իր ծրագիրը վաղուց իրականացնում է եւ այդ ծրագրի իրականացման արդյունքում 300 000 մարդ վերջին 7-8 տարում հեռացել է Հայաստանի Հանրապետությունից։ Ես չեմ կարծում նույնիսկ, որ հանրապետական կուսակցության ծրագրերը պետք է մենք ծանոթանանք, որ եզրակացություն անենք։ Ծրագիրը այնա, ինչ որ այսօր իրականացվել է Հայաստանի Հանրապետությունում, իսկ դա նշանակում է, որ հանրապետական կուսակցության օգտին ոչ միայն չպետք է քվեարկել, այլև պետք է ամեն ինչ անել, որպեսզի հանրապետականը օր առաջ ձգվի իշխանությունից Հայաստանի Հանրապետությունում։ Հասա որ Հայաստանը քաղաքացիական պայմանագրությունը եւ քաղաքացիական պայմանագիրը ինչ որ կետեր է ներկայացրել, այդ իսկ պատճառով կոալիցիա չի կազմել։ Արդյոք ներկայում ես քաղաքացիական պայմանագիրը ինչ որ կուսակցության հետ կոալիցիա կազմել է եւ մասնակցում է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մասնակցում է իր սեփական ցուցակով ընտրություններին, մենք ունենք մեր սեփական ծրագիրը, մեր սեփական թիմը եւ ունենք մեր համախոհների բանակը եւ հույս ունենք այդ համախոհների բանակը ակտիվորեն կմասնակցի ընտրություններին։ Ինչ վերաբերվում է ինչ որ կետեր քննարկելուն, անկեղծ ասած, մենք այդպիսի կետեր որևէ մեկի հետ ամենան դեպս Վանաձորում չենք քննարկել։ Իսկ մյուս ընդդիմադիր կուսակցությունները ինչպես եք վերաբերվում։ Դե գիտեք, ին վերաբերմունքը հետևյալն է, մենք ասել ենք, որ Հայաստանի Հանրապետության անհրաժեշտ է մեկ ընդդիմություն եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հավակնում է լինել այդ մեկ ընդդիմությունը, որովհետեւ հիմա ընդդիմություն հասկացության հետ կապված որոշակի ճշգրտումների կարիք կա եւ այնպես չի, որ ով որ իրեն հայտարարում է ընդդիմադիր կուսակցություն, մենք էլ ենք իրեն հայտարարում ընդդիմադիր կուսակցություն։ Շատ կարևոր է թե իրենք ինչով են զբաղված եղել 3 եւ ինչ քաղաքական հետագիծ ունեն։ Դա ինչպես ասում են, ծառը պտուղից են ճանաչում, մենք սովոր ենք քաղաքական ուժերին եւ կուսակցություններին ճանաչել իրենց քաղաքական գործունեության պտուղներից։ Նշեցիք, որ դուք ոչ բոլոր ընդդիմադիր կուսակցություններին եք համարում ընդդիմադիր կուսակցություն եւ արդյոք Վանաձորում կան։ Ես ոչ թե ոչ բոլոր ընդդիմադիր կուսակցություններին եմ համարում ընդդիմադիր կուսակցություն, այլ ոչ բոլոր իրենց ընդդիմադիր համարող հայտարարող կուսակցություններն են ընդդիմադիր։ Եվ ո՞ր կուսակցություններն եք ներկայումս համարում ընդդիմադիր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Մենք քաղաքացիական։ Մենք ասել ենք, որ քաղաքացիական պայմանագիրը հավակնում է լինել մեկ ընդդիմություն, եւ մենք կարծում ենք մեր քաղաքական կենսագրությամբ հետագծով այդ իր բարոյական իրավունքը վաստակել ենք։ Թողարկման այս հատվածում մեկ մարզական լուր։ Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից Վանաձորում արդեն 12-րդ անգամ կազմակերպվեց մարզական փառատոն, որին մասնակցություն ունեցավ մարզական և ուսումնական 18 կազմակերպություն մոտ 1500 մասնակից։ Հանրապետության մարզերում և Արցախում անցկացվող մարզական փառատոն մրցույթ ստուգատեսում Վանաձորը 2011 թվականից մինչ օրս հաղթող է ճանաչվել, պարգևատրվել է պատվոգրերով ու գավաթներով։ Այս տարի ևս արվել է լավագույնը լավագույնի կոչումը պահպանելու համար։ Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված մարզամշակութային փառատոն մեկնարկեց Շքերթի մարզադաշտ հանդիսավոր մուտք գործելով։ Ներկայացվեցին հանդիսականների կազմն ու ձեռքբերումները։ Միջոցառմանը ներկային մշակույթի եւ սպորտի ոլորտի ճանաչված դեմքեր, իշխանությունների ներկայացուցիչներ՝ Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանը։ Բացման եւ ողջույնի խոսք ասացին Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի եւ սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը։ Սիրով ողջունում եմ բոլորիս այս հրաշալի, արդեն ավանդական դարձած մարզական փառատոնի կապակցությամբ։ Համոզված եմ, որ Վանաձորը ունենալով բոլոր հիմքերը սպորտային լավ անցյալ, ներկա կունենա նաև սպորտային լավ ապագա։ Այս մարզիկները, այս պատանիները, երիտասարդները, որոնք այսօր ներկա են եւ ներգրաված են սպորտային կյանքում, համոզմունք են մեզ ներշնչում, որ Վանաձորը շատ ու շատ սպորտային հաջողություններ դեր կունենա։ Եվ համոզված եմ, որ հետայսու նմանատիպ միջոցառումները ավելի մասսայական են լինելու, ավելի պահանջված։
եւ ամեն ինչ արվում եւ կարվի, որպիսի նման միջոցառումները կազմակերպեն հնարավորներ շատ եւ մեր մարզիկները հնարավորություն ունենան դրսեւորելու իրենց սպորտային ունակությունները։ Օգտվելով առիթից, շնորհավորում եմ բոլորիս անկախության 25-րդ հոբելյանական այս տարելիցի կապակցությամբ, մաղթելով հաջողություններ բոլորիս եւ հատկապես մեր մարզիկներին իրենց սպորտային նվաճումներում։ Շնորհակալություն։ Երկրի օրհներգի ներքո հանդիսավոր կերպով բարձրացվեց դրոշը, ապա տրվեց ցուցադրական ու մրցութային ելույթների մեկնարկը։ Դրոշի բարձրացման պատիվը շնորհված էր տարվա լավագույն մարզիկ Տիգրան Գիրակոսյանին։ Փառատոնի օրակարգում ընդգրկված էին կշռաքարերի բարձրացում, շախմատ, նարդի, ազգային կող, ըմբշամարտ, բասկամարտ, մինիֆուտբոլ և մասսայական վազքարշավ մրցույթները։ Ցուցադրական ելույթներից մարզական փառատոնի ընթացքում ներկայացվեցին բռնցքամարտի, սուսերամարտի, ակրոբատիկայի, պարանի ձգման, կշռաքարերի նետման, ժողովրդական խաղերից լախտու, ակլորախաղի և քաշոցի ելույթները։ Երաժշտական համերգային մասնաբահովում էին Վանաձորի պարային համույթները։ Միջոցառման կազմակերպիչների խոսքով մարզական փառատոնը տարեցտարի ավելի մասսայական ու սիրված է դառնում, ավելանում է նաև մասնակիցների թիվը։ Սա պատանշում է, որ Վանաձորցի սիրում է առողջ ապրելակերպը, սիրում է սպորտը։ Ասել, որ մարզական փառատոնը արդեն ավանդական է դարձել, Վանաձորցին այսօր մեծ խանդավառությամբ է մասնակցում, և սա ամառային արձակուրդներից հետո կարծես համախմբում է ողջ սպորտը իր շուրջը։ Նոր ոգի, նոր ուժ է տալիս մեր մարզիկներին, որպեսզի սկսեն իրենց քրտնաջան աշխատանքները հետագայում։ Առաջինը շատ ուրախ եմ, որ կազմակերպման նման փառատոններ, արդեն 5 տարի անց մասնակցման նման փառատոնների, սա ինձ թվում է երեխաներին հիմնականում ոգևորող ինչ-որ կարելի ասել մրցույթ է, որ կարողանում են հավաքվել բոլոր սպարտաձևերից մարզիկները, մասնակցել, ավելի ոգևորվել, և ինձ թվում է իրանք հաջող մեր օլիմպիականներն են, ինչքան այսպիսի փառատոններ շատ լինի, ինքան ավելի լավ կեղնի իրանց համար։ Ուրախությամբ եմ մասնակցում և ամեն տարի գալիս եմ, որովհետև շատ հետաքրքիր է անցնում, բոլոր սպորտաձևերը լինում են, հետաքրքիր է լինում ամեն ինչ։ Մեծ խանդավառություն կա մեջս, նաև մի քիչ պատանեկան եռանդ, որ տեսնում եմ այսքան մարզիկ մարզուհիների, մարզիչների, չնայած որ այսքան շենքային կամ մարզադաշտային վատ պայմաններին, այնուամենայնիվ մեզ մարդիկ դեռևս արդյունքներին հասնելու համար ամեն ինչ անում են։ Ես էլ ուզում եմ որպես անձ առաջերտի, որպես անհատ ու նաև թիմի ներկայացուցիչ ուզում եմ պատասխանատու կերպով ասել, որ ամեն ինչ անելու եմ քաղաքի մարզադաշտը նորոգելու, վերանորոգելու համար։ Դա իմ օրախնդիր հարցերից մեկն է։ Մարզադաշտը դա կարծես քաղաքի աչքի լույսը լինի, մանավանդ այսպիսի գեղատեսիլ վայրում ու նման հիմա ԽՆԱՄ վիճակում գտնվող ես ինքս ինձ ներել չեմ կարող, եթե այս ուղղությամբ ես աշխատանքները չհասցնեմ դրական ավարտին։ Խոսելով մարզական քաղաքի այս տարվա ձեռքբերումներից, Գևորգ Մացակյանը նշեց, որ մեր մարզիկները միջազգային մրցաշարերում ունեցել են բազմակի հաջողություններ, հանրապետության մասշտաբով չեմպիոններ եւ ոչ միայն։ Ունեցել ենք Եվրոպայի արծաթե մեդալակիր, Եվրոպայի բրոնզե մեդալակիր, սակայն այս տարի կարծես դեռ չի հաջողվել նվաճել չեմպիոնության տիտղոսները մեր մարզիկներին, բայց մինչև տարեվերջ մենք ունենք դեռ աշխարհի առաջնություններ, հուսով եմ մեզ մարզիկներից կվերադառնան չեմպիոնության տիտղոսով։ Նշեմ նաև, որ Վանաձորը այս տարի ներկայացրել ենք որպես լավագույն մարզական համայնք, նույնպես նախագահի մրցանակի համար մրցույթին։ Տեսնենք, տարեվերջ դեռ ունենք մրցելույթներ, դեռ ունենք մասսայական միջոցառումներ, հուսով եմ այդ ամենը ներգրավելով եւս կներկայացնվի եւ կտեսնենք ինչպես կգնահատեն մեզ մեր աշխատանքը։ Մարզական փառատոնի մրցութային ելույթների ավարտին հաղթողները պարգևատրվեցին գավաթներով, պատվոգրերով եւ մեդալներով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։